Weiter. Deshalb hat Kliniker Tapa, das Tun Taparo, ein Nachhaltigkeitsmaker, wo er gerätzig, schad gerätzig, Jesuit Nerov, Zevakirkum Nerov, Kossi, Asgimassin. Weiter, und haben wir da noch ein Tapuzan Pachar, jetzt hast du mir sehr gut, Chors Darineri, Kakakans Dargasuneri, Tarapanki Porzov. Եղա նաձեր մի նախաձեռնություններ, գեղեցիկ խոսքեր, լավ լոզունգներ, այս հավոր սրտի, եթե 20 թվականի նոյեմբերի 9-ին այդ բառը պետք է ասեմ, այս ազգադավը փակվել էր բունկերում վախից և այրունորոշ տեսքով հրեշը ժողովրդին կոչեր անում հրեշը, այսօր կարողանում է փողոցում քայլել և դա մենք ենք դրան հնարավորություն տվել, որովհետև եթե ինքը շատ անկեղծորեն խոսում է, որ ինքը եկել էր, որպեսի գլխաբեր 5000 զինվորի, որպեսի պահել իր իշխանությունը. Եթե ընդմիությունը դա ասում, դա կարելի դիտել շարկում, բայց ինքը խոստով անես, որ ես իշխանությունս պահելու համար, ես կարող էի այս նույն արդյունքը ունենալ, մենք կարող էի ինք ունենալ առանց զոհելի, բայց ես շատ պարզ ասում եմ, ես գնացի դրան, որպեսի պահեմ իշխանությունս, որ ժողովուրդը չասի դավաճան, ինքը այդ մասին հայտարարում է. Ինքը գլխատել է Արցախը, գլխատել է մեր պետականության արժանապատվությունը, բայց մենք այսօր գեղեցիկ խոսքեր ենք արտահայտում ընդամենը։ Լավագույն համարժեք պատասխանը եղել է ամսինին ժողովրդի ինքնաբուխ ցասումը, ցասման մասին խոսք եղավ, գնացին այո դուրս շապարտեցին դրանց բոլորին, ես կրկնեմ, լավագույն համարժեք քայլը դա էր եղել։ Ուղղակի քաղաքական ուժերի ընդդիմադիր թվաբանությունը թույլ չտվեց, որպեսի կարողանային տեր կարգել այդ ազնիվ ցասմանը, որտեղ աշխարհում ես չգիտեմ, գոնե ես չգիտեմ նախադեպ, երբ այդպեսի դաժան պարտություն կրող ղեկավարը նորից կարողանում է իշխել և գնալ բանակցությունների, գիտեք, ստեղ հիմնականում տղամարդիկ են կանայքել երևի կամացայինը, որ շանցեց կերած մարդը փողոցում, գնում է բանակցել մեկի հետ, ով որ իրեն ծեծել է, ինչ պիտի ասի, խնդրում եմ ասա, ինչ անեմ, էլ ինչ տամ քեզ, որ ինձ այդ ծեծը չշարունակես։ Քաղաքագիտական, ավելի ճիշտ մի հակաքաղաքագիտական թեզը շրջանառվում, որ ամբողջ պատասխանատվությունը իշխանությանն է, ասաց ինչ իշխանությունն է, բայց չէ, նաև ընդդիմությունը ունի պատասխանատվություն, դա ակսիոմ է, ընդդիմությունը ունի պատասխանատվություն, որ ինքը այսօր դեռ մնացել է, չգիտեմ, ես շատ կուզենամ, որ սա չդառնա երթական թափառող սյուժե գեղեցիկ խոսքերի։ Ես կարծում եմ, մենք ունենք ռեսուրսը, սա քաղաքական պայքար չպետք է դիտել, այդ քաղաքական պայքարի դիտելու պատճառով է, որ այսօր այս վիճակին ենք, և կուսակցական խաղեր են գնում, չգիտեմ ինչ են անում, սա ազգային ազատագրական պայքար է։ Գիտեք, մենք նոր Սարդարապատի առաջ ենք կանգնած, 1918 թվականին թուրք ուզում էր ուլ տալ, ամբողջությամբ վերացնել մեզ, դա ծրագիր էր, թվում էր, թե այլևս ռեսուրս չունի այս ժողովուրդը, բայց պարզվեց, որ ունենք այդ ռեսուրսը, որովհետև մի կողմից Գևորգ Սուրենյանց կաթողիկոսը, մյուս կողմից Արամի նման հրաշք վարչապետը կարողացան մեկտեղել ուժերը, իրենց օրինակով Արամը, որը մեր պատմության լավագույն կերպարներից է Արամ Մանուկյանը, իր անձնական օրինակով և Գևորգ Սուրենյանցը կաթողիկոսի անձնական օրինակով, Գևորգ կաթողիկոսը հնչեցրեց բոլոր զանգերը եկեղեցու, կոչ էր ասում էր, կործանվում ենք, ազգ ոտքի կարգնի, ոտքի կարգնեցին և կարողացան այն երևակայելին անել, կարողացան փրկել, այսօր նոր Սարդարապատ է, սա քաղաքական պայքար չի, ասկասիք, սա իսկապես ազգային ազատագրական պայքար է, ուղղակի այսօր Արամ Մանուկյանի փոխարեն մի, որ բառը օգտագործեմ, ազգադավ դավաճան է նստած, և մենք երկու թշնամուդ են պետք է պայքարենք, այո ես այդ արում եմ, որ թշնամի ունենք Հայաստանում, որը սպասարկում է մեր պետությունը գործանում է նրակարգը։ Ես պատրաստ եմ իմ, եթե իմ ուժերի ներածությապով օգնել նախաձեռնությանը և գտնում եմ, որ նախաձեռնությունը իսկապես պետք է, տեսեք, դիմում եմ մեր եկեղեցում, արգելի վեհապար ձեզ եմ դիմում, այդ որ հրաշալի կերպարներ ունի եկեղեցին, ա, Շիրակի թե մի առաջնորդը, Տավուշի թե մի առաջնորդը, Արշակ Սրբազանը,
նրանք իրենց խոսքով փոխանցում են, որ սա ազգային ազատագրական պայքար է, եկեղեցին քաղաքականության մեջ չի, որ խառնվում է, եկեղեցին, եկեղեցու սպասավորը գալիս ասում է, որ պետք է ոտքի կանգնենք, փրկենք Հայաստան, ճշտամին կուլ է տալու մեզ, բայց եկեղեցու հավաքական ստորագրությունը չի երևում, այո, պետք է այսօր ողանջեն բոլոր զանգերը եկեղեցու, պետք է ոտքի կանգնի ժողովուրդ, թե ավելորդ մի քանի դուրսպարծուկ ասում են, որ եկեղեցին չպետք է մտնի քաղաքական, չպետք է խառնվի, ինչ է կոմպլեքսավորվում, ովքեր են դրանք, կամ սեռական փոքրամասնության ներկայացուցիչներ են, կամ լափամանին դրսի գրանտների լափամանին կապված մարդիկ են, ինչ քաղաքականություն, ազգն է կործանվում, վաղակարող է նույնիսկ եկեղեցու անհրաժեշտություն չլինի, եթե պետականությունը կործնեն, պետք է կարողանալ իսկապես, ոչ թե մենակ գեղեցիկ խոսքեր ասեն, կարողանալ իսկապես համախմբել ազատ մեր ժողովրդին, մենք այդ պոտենցիալը ունենք, հավատացեք, մենք այդ գեներալ Լեբեդ կար, երբ իմացավ ինչպես է ազատագրվել Շուշին, ասես դա ռազմական արվեստի բացառիկ օրինակ է, իսկապես բացառիկ օրինակ է, բացառիկ օրինակ էր Օմարի ազատագրումը, ընդհանրապես Քելբաջարի ազատագրումը, մենք այդ ազգն ենք, այսօր ինչ ենք խեղծած այդ, այսօր մեզ ոչ մեկ բան այդտեղ չի դնում, փալաս կներեք, ինքը իր կերպարով աշխարհի աշխարհակենտրոնի ներկայացնել մեզ բանի տեղ չեն դնում, նույնիսկ Լուկաշենկոն այստեղ շատ ներողություն թքեց իր երեսին, նույնիսկ տղամարդկային արժանապատվություն չունեցավ, գոնե կես բառանորա դարձել, բայց նա է ներկայացնում մեզ, եւ ինչ արվում է նրա նկատմամբ, դա ուղղակիորեն ասում է մեզ, որովհետեւ պետության կերպարը, պետության ստորագրությունը, արժանապատվությունը ձեռագիր այսօր ինքն է ներկայացնում, խորհուրդս բարեկամեվար, մենք ունենք ռեսուրս, պետք է կարողանալ համախմբել, համախմբել, ոչ թե ես պիտի ասեմ, 3-4 օր չեմ կարողանում տեղս գտնել. Գեղեցիկ խոսքեր ասում միտինգների ժամանակ, չգիտեմ, Facebook-ում, մեկ էլ տեսնես ազգային ժողովում քվեարկում են Նիկոլ Փաշինյանի կերպարը ամբողջությամբ իր մեջ տեղավորող մեկի օպտին, որ դառա ԲԴԽ-ի անդամ, բարձրագույն դատական խորհրդի անդամ. Եվ շատ այսպես սիմվոլիկ է, որ հաջորդ օրը այդ ԲԴԽ-ի նոր անդամը քվեարկեց, որպեսզի օրինապաշտ դատավորներից մեկին հեռացնեն դատական համակարգից, և դրանով իսկ որպեսզի պատժեն այդ դատավորի ամուսնու, լավ այդ խաղերը հերիք չի տանք, հերիք չի, հետո ժողովուրդը ասում են, ինչու հասարակությունը չի ավակվում, որտեղ ավակվի, եթե տեսնում է այդպիսի խաղեր են տեղի ունենում, պետք է սա լինի առանց խաղերի և տղամարդկային որակով. Տղամարդկային որակը այսօր պակասում, այսօր դրա դեֆիցիտը կա, պետք է խոսքին տեր կանգնել եւ վստահ եմ, գիտեք, երբ մարդ արթնանում է, հիշում է ու մորոք է ապրում, ապրելը չի գալիս, երբ տեսնում է, զգում է, ով է իրեն իշխում, իրեն իր երեխեքի ապագանում ձեռքում է, ապրելը չի գալիս, մենք ամեն ինչ կորցրեցինք, մենք երկար այստեղ մարդկանց եմ տեսնում, որոնք երկար տարիներ եղել են պետական աշխատանքի, դիվանագիտական, պարլամենտական, մենք, այո, եղել է դժբախտաբար կոռուպցիա եղել, թալան եղել, չգիտեմ, անհասկանալի կադրային քաղաքականություն եղել, բայց եղել է պետություն, մենք պարտացել ենք այդ պետությամբ, և մենք կարող ենք դանորից վերակազմել, մի խոսքով ողջունում եմ և խնդրում եմ նկատի ունեցեք մտահոգությունները, շնորհակալ եմ։